Բանակային անցնող շաբաթն ամփոփելու ժամանակն է, բարի երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած թեմաների մասին նախ համառոտ։ Գերազանց գնահատական բարձր աշխատավարձ ռազմական ակադեմիայի դասախոս մայոր Վալոդիա Սարգսյանը լավագույն արդյունքներով հանձնել է ատեստավորման քննությունները։ Ժամանակն է ամփոփել սովորածն ու դրանք գործնականում կիրառելու հմտությունները, ուսումնական զորամասում ամփոփիչ քննություններ են։ Սոցիալական աջակցության ինչ հնարավորություններից կարող են օգտվել պարտադիր զինվորական ծառայությունն ավարտած տղաները։ Ռեպորտաժ զբաղվածության ապահովման պետական աջակցության ծրագրի այս բաղադրիչի մասին։ Շուրջօրյա գործող թեժգծի ծառայությունը զինված ուժերում 128 հեռախոսահամարին քաղաքացիները կարող են զանգահարել, փոխանցել տեղեկատվություն կամ ստանալ հուզող հարցերի պատասխանները։ Բանակ հասարակություն կապի ամրապնդման, զինվորական ծառայության առնչվող խնդիրներին և քաղաքացիներին հուզող հարցերին արագ արձագանքելու, ինչպես նաև ոչ կանոնադրային հարաբերություններն ու կոռուպցիոն երևույթները բանակում բացառելու նպատակով կարևոր գործառույթներ է կատարում Մարդու իրավունքների և բարևարկության կազմակերպման կենտրոնը։ Կենտրոնի գործառույթներում հատկապես կարևոր է թեժգծի ծառայությունը։ 128 հեռախոսահամարը գործում է շուրջօրյա։ Յուրաքանչյուր օպերատոր մեկ օրում ստանում է շուրջ 70 զանգ, իսկ նախորդ տարի զանգերի ընդհանուր թիվը անցել է 24,000-ը։ Ընդ որում հաղորդակցության գաղտնիությունը երաշխավորվում է։ Թեժգից Լուսինը լսում է, ինչով կարող եմ ձեզ օգնել։ Պաշտպանության նախարարության Մարդու իրավունքների և բարևարկության կազմակերպման կենտրոնի աշխատակիցներն են։ Օրական տասնյակ զանգեր կրթությանը, օրենսդրությանը, ֆինանսական ու սոցիալական, ոչ կանոնադրային հարաբերություններին առնչվող տարաբնույթ հարցեր, որոնք ուղղվում են թեժգծի 128 համարին և ստանում այդ պահին համապատասխան արձագանք։ Պատիվ ունեմ ծրագրով կարող են դիմել կառավարության որոշման համաձայն մինչև հունիսի 1-ը։ Օրական ստանում ենք միջինով 60-ից 70 զանգ, բայց ստացված զանգերի քանակը կարող է հասնել մինչև 100-ի։ Մեր հիմնական կարևորագույն սկզբունքներից է, որպեսզի ոչ մի զանգ անպատասխան չմնա եւ յուրաքանչյուրը իմանա, որ իր ձայնը կարևոր է եւ լսելի։ Մարդու իրավունքների և բարևարկության կազմակերպման կենտրոնը հիմնադրվել է 2015 թվականին դե յուրե և դե ֆակտո իր գործունեությունը սկսել է ծավալել 2016 թվականից և այս նկատառումով կարելի է ենթադրել, որ դե յուրե կարելի է այս տարի նշել կենտրոնի հիմնադրման արդեն 10-ամյակը։ Տարիների ընթացքում կենտրոնի գործունեության շրջանակը ընդլայնվում է։ Օրինակ թեժգից ծառայությունը, որը զինված ուժերում առկա խախտումներն արձանագրելու հիմնական մեխանիզմն է, անցյալ տարվա օգոստոսից գործում է շուրջօրյա ռեժիմով, ինչը հնարավորություն է տալիս օրվա յուրաքանչյուր ժամի կապ հաստատել Պաշտպանության նախարարության հետ։ Միայն անցյալ տարի այս եղանակով ստացվել է 24500 զանգ, որոնց գերակշիռ մասը լուծում է ստացել։ Զանգերի մեծամասնությունը կազմում են տեղեկատվական բնույթի զանգերը։ Ունեցել ենք դեպքեր, որ հոգեբանական ծանր վիճակում գտնվող զինծառայողները կենտրոնի աջակցությամբ դուրս են եկել այդ վիճակներից, իսկ ենթադրյալ իրավախախտում կատարած անձինք ենթարկվել են համապատասխան կարգապահական կամ քրեաիրավական պատասխանատվության։ Բարևարկության կենտրոնի գործադրած ջանքերի արդյունքում զինված ուժերում արմատախիլ են արվում մի շարք արատավոր երևույթներ։ Կանխվում են նաև ինքնասպանության փորձեր։ Նմանատիպ դեպքերից մեկը մտաբերում է կենտրոնի պետը։ Անմիջապես զեկուցելով Պաշտպանության նախարարին եւ գլխավոր շտաբի պետին ներկայացրել ենք համապատասխան տեղեկատվությունը, որի հիման վրա հանձնարարություններով օպերատիվ հետախուզական աշխատանքներ կատարելով այն անձինք, ովքեր զինծառայողին հասցրել են այդ վիճակի ենթարկվել են քրեական պատասխանատվության, իսկ զինծառայողի հոգեբանական վիճակը կայունացել եւ տեղափոխվել է այլ զորամաս ծառայության։ Բացի կանխարգելիչ վերլուծական եւ տեղեկատվական գործառույթներից կենտրոնը մեծածավալ աշխատանքներ է իրականացնում նաեւ կոռուպցիոն ռիսկերը կանխելու ուղղությամբ։ Օրինակ յուրաքանչյուր անձ կարող է մուտք գործել ազդարարիր.am հարթակ, ներկայացնել զինված ուժերին առնչվող ցանկացած բնույթի հաղորդում եւ սեղմել ուղարկել կոճակը անանուն եղանակով։ Մարդու իրավունքների եւ բարևարկության կազմակերպման կենտրոնը հաճախակի այցելում է նաեւ զորամասեր, փաստացի իրականացնելով նաեւ իրազեկման արշավներ մարդու իրավունքների խախտումներն արձանագրելու եւ համապատասխան իրավական գնահատականներ տալու համար։ Արդյոք ականատես եք եղել կոռուպցիոն դրսևորման կամ հանցագործության դեպքի։ Ձեր զորամասում բախվել եք անարդարության կամ կան հարցեր, որոնք կարևոր են բարձրաձայնելու համար։ Սրանք այն հիմնական հարցերն են, որոնց շուրջ ծավալվում են քննարկումները։
Ուզում ենք վստահեցնել, որ կենտրոնից որևէ տեղեկատվություն արտահոսք չի ունենում, անակնկալ այցերի գաղտնի գրաֆիկ ունենք, որը չի հրապարակվի եւ կամփոփենք այն զորամասերը, որոնք նախորդ տարի չենք հասցրել այցելել։ Պարբերաբար իրականացվող այս այցերի շնորհիվ զինծառայողներն առավել կազմակերպված են իրականացնում ծառայությունը, հնարավորինս զերծ մնալով արատավոր երևույթներից։ Նմանատիպ հանդիպումները զորամասերում ըստիս շատ կարևոր են, որպեսզի կանխարգելեն զինվորների, սերժանտների, սպաների միջև ոչ կանոնադրային փոխհարաբերությունները։ Կարևորելով այսպիսի հանդիպումների իրականացումը գտնում եմ, որ յուրաքանչյուր զինվոր, յուրաքանչյուր զինծառայող պիտի գիտակցի, որ ինքն է այն հենասյունը, այն հիմնաքարը, որի դրական գործունեության արդյունքում բանակը պիտի ավելի դրական միջավայր դառնա։ Եվ այսպես պաշտպանական գերատեսչությունը ի դեմս մարդու իրավունքների եւ բարեվարկության կազմակերպման կենտրոնի մշտապես ուշադրության առանցքում է պահում զինծառայողներին եւ նրանց ընտանիքների անդամներին առնչվող հարցերը։ Իսկ արձանագրված խախտումները ստանում են իրավական գնահատականներ։ Եվ վերջում եւս մեկ ընդգծում. յուրաքանչյուր անձ անկաշկանդ կարող է հաղորդում ներկայացնել։ Անձնական տվյալների գաղտնիությունը երաշխավորվում է։ Լաուրա Մամյան, Հովհաննես Գրիգորյան, Զինուշ։ Ես Մարիամն եմ, 20 տարեկան եմ, ասում են, որ համառ եմ, նպատակասլաց, անդրդվելի։ Թեև երիտասարդ եմ, բայց արդեն հասցրել եմ հաջողություններ գրանցել։ Սպորտ, այլ հոբիներ, կրթություն։ Ինձ ընձեռված բոլոր հնարավորություններին արձագանքել եմ վճռականորեն, մտածված եւ կշռադատված։ Ամեն օրը նոր սկիզբ եմ համարել, առավել բարձր նշաձողի հասնելու ձգտումով։ Եվ հիմա, այս պահից, կատարել եմ իմ ամենակարևոր ընտրությունը։ Ես ընտրել եմ կանանց եւ աղջիկների համար ներդրված կամավոր հիմունքներով պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունը։ Գիտեմ, որ ծառայելու եմ բացառապես ուսումնական զորամասում։ Կծառայեմ 6 ամիս, կստանամ 1 միլիոն դրամ պատվովճար։ Իսկ հետո 6 ամսյա ծրագրի ավարտից հետո ծառայությունը շարունակելու եմ պաշտպան հայրենիես ծրագրով, ըստ այդմ անցնելով 5 տարի ժամկետով պայմանագրային զինվորական ծառայության։ Սա չափազանց կարևոր է իմ, ընտանիքիս, հայրենիքիս համար։ Այսուհետ ես զինվոր եմ, ծառայելու եմ Հայաստանի Հանրապետության բանակում։ Զինված ուժերում ներդրված ատեստավորման քննությունների կարևորության մասին խոսել ենք բազմիցս։ Սա շարունակական գործընթաց է, որը հնարավորություն է տալիս ոչ միայն պարբերաբար ստուգել զինծառայողների ֆիզիկական ու մասնագիտական կարողությունները, գործառութային պարտականությունների իմացության աստիճանը, այլ նաև այս ամենի արդյունքում շեշտակի բարձրացնել նրանց աշխատավարձը։ Որքան բարձր լինի ընդհանուր գնահատականը, բնականաբար նույնքան էլ բարձր կլինի սպայի աշխատավարձի նոր դրույքաչափը։ Ներկայացվող տեսանյութը Ռազմական ակադեմիայի դասախոս մայոր Վալոդիա Սարգսյանի մասին է, որը վերջերս է ատեստավորվել քննական բոլոր առարկաներից ստանալով գերազանց գնահատական։ Զինված ուժերի զորավարժանես մեկում ընթանում են Վազգեն Սարգսյանի անվան Ռազմական ակադեմիայի ճամբարային հավաքները։ Ապագա սպաները դաշտային պայմաններում յուրացնում են ռազմական գործին առնչվող գիտելիքները, խոցում են ուսումնական թիրախները։ Կուրսանտներին հրետանային միջոցներին առնչվող գիտելիքներն ու փորձառությունը փոխանցող մայոր Սարգսյանը ինքն էլ է ժամանակին կրել կուրսանտի ուսադիրներ, ուսանել է բացարձակ գերազանցությամբ, լեյտենանտի զինվորական կոչմանն է արժանացել կարմիր դիպլոմա ձեռքին։ Գիտակցում էինք, որ բանիմաց գրագետ սպան անպայման վաղը մյուս օր ըստ անհրաժեշտության առավել հմտորեն է ղեկավարելու իր ենթակա ստորաբաժանումները։ Զինծառայության եւ շարունակական ինքնապատրաստման հանդեպ սկզբունքային վերաբերմունք ունեցող մայոր Սարգսյանը այսօր էլ չի զլանում։ Ծառայական առօրյայից ազատ ժամանակ զբաղվում է թե ֆիզիկական պատրաստությամբ եւ թե մասնագիտական գիտելիքների ու հմտությունների կատարելագործմամբ։ Ակադեմիայի հավաքականի կազմում մասնակցում է Լեռնագագաթի աղտարում համաբանակային մրցույթին։
յուրաքանչյուր սպա, յուրաքանչյուր զինծառայող պետք է անընդհատ զբաղվի ինքնակրթությամբ եւ ֆիզիկական պատրաստության որակների ամենօրյա բարձրացմամբ։ Ճիշտ է, այսօր մենք զինվորական ծառայության բերումով ամբողջ օրը հագեցած է որոշակի աշխատանքներով, ուսումնական process եւ այլն, բայց յուրաքանչյուր զինծառայող, եթե իր արժեվ խնդիր է դնում ինքնակրթվելու եւ իր ֆիզիկական որակները բարձրացնելու, անպայման այդ ժամանակը կարող է գտնել եւ հատկացնել իրեն։ Շարունակելով խոսքը մայորը նկատում է, ենթակա անձնակազմին խնդիրներ առաջադրող սպան պետք է նախ եւ առաջ ինքն ունակ լինի կատարելու տվյալ առաջադրանքը, վարքով, արտաքին կեցվածքով եւ մասնագիտական պատրաստությամբ, բարեվարկության, մարտական եւ ֆիզիկական պատրաստության առումով օրինակ ծառայի ենթականների համար։ Անձնակազմի հետ հանդիպման հենց առաջին իսկ պահից ենթականները հասկանում են իրենց հրամանատարը, իրենց դասախոսը ունակ է տվյալ խնդիրը կատարելու թե ոչ, ֆիզիկական առումով ունակ է տվյալ վարժությունը կատարելու թե ոչ, իսկ եթե երբ ենթականը զգում է, որ իր հրամանատարը այո պատրաստված է իրենից լավ, այո պատրաստված է, կոփված է, գիտելիքներով հարուստ է, ապա իրան բան չի մնում, քան նմանվել իր հրամանատարին։ Մշտապես կատարելության եւ գերազանցության ցկտող մայոր Սարգսյանը ամիսներ առաջ հանձնել է ատեստավորման քննությունները 4 քննական առարկաներից էլ ստանալով գերազանց գնահատականներ։ Ասում է, քննաշրջանի ընթացքում լիովին վստահ էր ուժերին, քանի որ անընդմեջ կատարելագործել է շարային, ֆիզիկական, մասնագիտական եւ կրակային պատրաստությունը։ Պրոֆեսիոնալ բանակ ունենալու ճանապարհին նման որոշումը շատ կարևոր էր, շատ մեծ նշանակություն ունեցավ մեր զինվորական ծառայության շրջանում, որ յուրաքանչյուր զինվորական անկախ ամենից իրեն սկսեց լավ զգալ, ատեստավորվելով իրեն սկսեց լավ զգալ, որովհետև այդ ատեստավորման բարձր գնահատականը բերեց նաև սոցիալական մեծ խնդիրների լուծման, որը նույնպես հնարավորություն տվեց զինծառայողներին իրենց ծառայողական պարտականությունները ել ավելի լավ կատարելու ուղղությամբ։ Ատեստավորման գործընթացի հավելյալ, սակայն ոչ պակաս կարևոր մասն է կազմում նաև զինծառայողների դրամական բավարարման կտրուկ բարձրացումը։ Վերջինս ոչ միայն լուծում է սոցիալական բազմաթիվ հարցեր, այլև հնարավորություն է ընձեռում կենտրոնանալու ծառայողական առօրյայի եւ ուսումնական գործընթացի արդյունավետ անցկացման վրա։ Ատեստավորումը գերազանց ստանալու արդյունքում ներկայումս ստանում եմ շուրջ 700,000 դրամ աշխատավարձ, որը ինձ հնարավորություն է տալիս լուծելու շատ սոցիալական խնդիրներ։ Առհասարակ շնորհիվ ատեստավորման զինծառայողները առավել ջանադրությամբ են զբաղվում ինքնապատրաստությամբ, այդ նպատակին ծառայեցնելով անգամ արտածառայողական ժամանակը, նկատում է մայոր Սարգսյանն ու հավելում, գործընթացն ինքնին դրական ազդեցություն է ունեցել զինված ուժերի վրա, քանի որ քննական 4 առարկաներն էլ ըստ էության բանիմաց եւ մարտունակ զինծառայողի ձևավորման հիմնասյուններն են։ 2 տասնամյակից ավել սպայական ուսադիրները պատվով կրող սպան հստակ գիտի բանակում իր առաքելությունը, ամենօրյա անդուր ծառայությամբ նպաստել ապագա հրետանավորների մասնագիտական պատրաստության կատարելագործմանը, բարեվարկության, ֆիզիկական եւ կրակային պատրաստության աստիճանով օրինակ ծառայել ատեստավորվել պատրաստվող զինծառայողների համար։ Ինձ համար համար մեկ խնդիրը եղել եւ մնում է ռազմական ինստիտուտում պատրաստել բանիմաց եւ գրագետ սպաներ, որոնք համալրելով զինված ուժերի շարքերը, իրենց գրագիտությամբ, բանիմացությամբ հարկ եղած դեպքում կպաշտպանեն մեր երկրի սահմանները։ Ներսես Սիվանյան, Հայկ Չինիգարյան, Զինուշ։ Սպաների բնակարանային ապահովման ծրագիր 2022 թվականի հուլիսի 1-ից հետո ռազմաուսումնական հաստատություններ ընդունված, ավարտած եւ սպայական ծառայության անցած զինծառայողներին անհատույց օգտագործման իրավունքով հատկացվում են 3 սենյականոց 75-ից 80 քառակուսի մետր մակերեսով բնակարաններ Երևան քաղաքում։ 20-ամյա պայմանագրի ժամկետը լրանալու դեպքում բնակարանը զինծառայողին փոխանցվում է անհատույց սեփականության իրավունքով։ Դարձիր կադրային զինվորական, կերտելով ապահով ապագա։ Մեր հաջորդ տեսանյութը աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության ապահովման պետական աջակցության ծրագրի մի կարևոր բաղադրիչի մասին է, որը վերաբերում է 2020 թվականից հետո պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունն ավարտած տղաներին։ Խոսքը մասնավորապես զորացրված տղաներին ընձեռվող հնարավորությունների մասին է։ Մինչև 5 ամիս տևողությամբ մասնագիտական հմտությունների դասընթացներ, աշխատանքային պրակտիկա կամ առնվազն 1 տարի ժամկետով աշխատանքի հնարավորություն։ Թեմային անդրադարձել է Տաթևիկ Աբրահամյանը։
Ինչով եմ զբաղվելու պարտադիր զինվորական ծառայությունից զորացրվելուց հետո։ Ցանկացած զինծառայող գոնե մեկ անգամ այս հարցն իրեն տալիս է։ Մտահոգին հատկապես նրանք, որոնք մինչև բանակ գնալը չեն հասցրել մասնագիտություն ստանալ։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության ուսումնասիրությունները փաստում են, որ բանակից զորացրված տղաներն այն տարիքային ու թիրախային խմբում են, որոնք դժվարությամբ են աշխատանք գտնում։ Վիճակագրությունը ստակ խնդիր էր ցույց տալի, որ 20-ից հետո արական սեռի ներկայացուցիչ խնդիր ունեն աշխատաշուկա մտնելու, դա կապված է եւ գիտելիքների պակասի հետ, եւ հմտությունների պակասի հետ, որոշ մարդիկ, որ գնում են պարտադիր զինվորական ծառայություն անցնելու, նախավարաճ որևէ կրթություն, մասնագիտական կրթության պակաս ունեն։ Մասնագիտական հմտությունների դասընթացներ, աշխատանքային փորձառություն եւ առնվազն 1 տարի ժամկետով աշխատանքի հնարավորություն։ Զբաղվածության ապահովման պետական աջակցության ծրագրի շրջանակում 2020 թվականից հետո ժամկետային պարտադիր զինվորական ծառայությունից զորացրված տղաները կարող են օգտվել այս 3 հնարավորությունից։ Օրինակ Գյումրեցի Վարսահարդար Էդգարն արդեն հասցրել է աշխատանք գտնել։ Բանակ երթալս ես սովորում էի վարսավիրություն անել, գնացի ծառայության, վերջին ամիսներն էր իմացա այս ծրագրի մասին, հիմա էլ արդեն աշխատում եմ մոտ 1 տարի համարյա կլինի։ 1-2 ամիս սովորում եմ, դեռ 2-ից 3 ամիս սովորելու եմ, դրանից հետո պայմանագիր եմ կնքելու։ Այս ծրագիրը շատ լավ է այն տղաների համար, ովքեր միջև բանակ գնալը չէին հասցրել ուսում ստանային։ Գյումրիում գործող այս գեղեցկության սրահում 6 աշխատակից կա, 6-ն էլ 2020 թվականից հետո բանակից զորացրված տղաներ են։ Նրանք այստեղ են աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության իրականացրած զինվորական ծառայությունից զորացրվածների զբաղվածության ապահովման պետական աջակցության ծրագրի շնորհիվ։ Զանգ ստացա սոցիալից, կա այսպիսի ծրագիր, որը թույլ կտա 2020 թվականի ծառայությունը ավարտած տղաներին սովորել։ Ծրագիրը լավ է նրանով, որ կարող են ծառայությունը ավարտած տղաները սովորեն, սովորից հետո էլ աշխատեն։ Ծրագրի շահառու են համարվում նաև 2016, 2020 եւ 2022 թվականների մարտական գործողություններին մասնակցած անձինք։ Տեղեկացնում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի փոխնախարարն ու հավելում, ծրագրից օգտվելու համար գործազուրկ շահառուները պետք է դիմեն միասնական սոցիալական ծառայության ցանկացած տարածքային կենտրոն։ Ստուգում են գործազուրկի կարգավիճակը ունի թե չէ, եւ վերջ մնացածը մեր աշխատողներն սաղ տեղում բնական խորհրդատվություն տալիս են։ Ուղղորդում են, առաջարկում են, գործատու հետ են կապը պահում, առաջի փուլով փորձում են օգնել։ Հետագայում նաեւ վերահսկողական ֆունկցիա կա, որ հետևում ենք որևէ խնդիրներ չունենում է շահառուները։ Շահառու դառնալուց հետո զորացրված անձը ունի մինչև 5 ամիս մասնագիտական ուսուցման հնարավորություն։ Պետությունը պատրաստակամ է վճարել նրա ուսման վարձը ամսական 50,000 դրամի չափով, նաև տրամադրել կրթաթոշակ նվազագույն ամսական աշխատավարձի 50%-ի չափով, այսինքն մոտ 32,000 դրամ։ Եվ սա դեռ ամենը չէ։ Պարտադիր աշխատանքային պայմանագիր է կնքվում գործատուի հետ 1 տարվա, որի ընթացքում պետությունը հոգում է եկամտահարկի մինչև 50,000 դրամ փոխհատուցում է տալի։ Մոդելը փոխել ենք եւ ասում գործատու որոշի այս մարդուն, որ աշխատանքի վերցնելու համար ինչպիսի գիտելիքներ են պետք, որտեղ ստանա, որ դու իրան աշխատանքի ընդունես։ Պետությունը ֆինանսական օգնություն կցուցաբերի նաև գործատուի մոտ երամսյա աշխատանքային փորձի ձեռքբերման համար։ Այս դեպքում եւս պարտադիր է, որ կողմերն առնվազն 1 տարի ժամկետով աշխատանքային պայմանագիր կնքեն, որից հետո պետությունը ամեն ամիս գործատուին կփոխհատուցի շահառուից վճարվող աշխատավարձը նվազագույն ամսական աշխատավարձի չափով։ Կփոխհատուցվի նաև շահառուի աշխատավարձից հաշվարկվող հարկային եւ սոցիալական վճարները։ Առաջին 3 ամսում ամսական առավելագույնը 25,000, հաջորդ 9 ամիսներին ամսական առավելագույնը 50,000 դրամի չափով։ Երրորդ բաղադրիչ դա միանվագ աջակցությունն է գործատուին։ Եթե գործատուն վերցնում ընդունում աշխատանքի մեր շահառուին, ապա մենք ասում ենք հնարավորություն կա կամ սկզբից 300,000 դրամ վերցնել կամ 12 ամիսը լրանից հետո 300,000 դրամ վերցնել։ Բոլոր դեպքերում շահառուն կարող է օգտվել մի բաղադրիչից։ 2020 թվականից հետո զորացրված տղաների զբաղվածության ապահովման պետական աջակցության ծրագիրը մեկնարկել է 2022 թվականին եւ ավելի քան 1200 անձ արդեն հասցրել է օգտվել պետության աջակցությունից։ Գերատեսչությունից վստահեցնում են, ծրագիրը լինելու է շարունակական։ Տաթևիկ Աբրահամյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Պաշտպան հայրենյաց ծրագիր, որը շարքային եւ սպայական կազմերին հնարավորություն է տալիս պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով պայմանագրային զինվորական ծառայության անցնել 5 տարի ժամկետով։ Պայմանագրի կնքման օրվանից սկսած բարձր եւ երաշխավորված աշխատավարձ, ատեստավորման եւ մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նաեւ հավելավճարներ։ 5 տարի անց պայմանագրի ժամկետի ավարտին 5 միլիոն դրամ պատվովճար գումարն ազատ տնօրինելու իրավունքով։ Պաշտպան հայրենյաց, պատվաբեր կոչում եւ առաքելություն։
Ուսումնական զորամասերում մեկնարկել են ամփոփիչ քննությունները։ Խոսքն այս դեպքում առանձին մասնագետներ պատրաստող ստորաբաժանման մասին է։ Քննական հանձնաժողովը ստուգում է ձմռանը զորակոչված անձնակազմի կարողությունները հիմնական զորամասեր ուղարկելուն ընդառաջ։ Ավարտվող ուսումնաշրջանում զինվորները հասցրել են բավականին մեծ փորձ կուտակել, որի արդյունքում էլ բարձր ցուցանիշներ են գրանցում քննությունների ընթացքում։ Պատրաստ հետագա ծառայությունը շարունակելու որպես բանիմաց մասնագետներ։ Նաիրա Համբարձումյանն է պատմում։ Առաջադրված խնդիրը ցուցաբերել լավագույն արդյունք, ինչպես հագեցած ու լարված օրվա կարգացուցակին համապատասխան մարզումների, վարժանքների, տեսական ու գործնական պարապմունքների ընթացքում դրսևորելով սովորելու ստացած գիտելիքները գործնականում նույնությամբ եւ հմտորեն կատարելու պատրաստակամություն, պահանջվող որակները, կամքի ուժ, տոկունություն, համառություն եւ այո, Հայաստանի Հանրապետության բանակի համազգեստը կրելու պատվաբեր առաքելության ընկալում եւ գիտակցում։ Ահա պահանջվող որակական հատկանիշների ու արժեքների ոչ ամբողջական շարքը, որոնց կրողը պետք է լինի ուսումնական զորամասում զինվորական մասնագիտական կրթություն ստացող յուրաքանչյուր ժամկետային զինծառայող։ Ուսումնական փուլի ընթացքում նորակոչիկները ձեռք են բերել բավարար գիտելիքներ։ Ներկա պահին ուսումնական ստորաբաժանումը հանձնում է ավարտական քննություններ, ակնկալում եմ գերազանց արդյունք անձնակազմի կողմից, թե մեր կողմից, թե հրանգիչների կողմից ստացել են բավարար գիտելիքներ։ Ուսումնական փուլի ավարտական քննություններին կուրսանտներն առանձնահատուկ խանդավառությամբ են պատրաստվում։ Վերջապես 6 ամիսների ընթացքում սովորածը հանրագումարի բերելու հնարավորություն է ընձեռվում, ինչի արդյունքում մասնագիտացում են ձեռք բերում եւ որ ամենակարևորն է, շուտով ծառայությունը կշարունակեն արդեն նախանշված զորամասերում, հստակ խնդիր կատարելով եւ լիարժեք ստանձնելով հայրենիքի պաշտպանի պատվաբեր կոչումն ու առաքելությունը։ Այս 6 ամսվա ընթացքում մենք սովորել ենք ամենակարևոր բաները, որոնք որ մեզ պետք է գալու ամբողջ ծառայության ընթացքում։ Դա մեզ տալիս է ավելի շատ վստահություն, կարողանանք ինքներս մեզ պաշտպանենք, նաև պաշտպանենք մեզանից ետ գտնվող մարդկանց հանգստությունը, անդորը։ Ես եւ իմ ծառայակից ընկերները ջանքուի առաջ ենք խնայել, որպեսզի մեր սպաներից եւ հրանգիչներ սովորենք այն ամենը, ինչ մեզ անհրաժեշտ է։ Շնորհակալ եմ մեր ճոգի հրամանատարներից, օֆիցերներից, որ մեզ այսպես լավ սովորեցրել են ու միշտ այսպես դի առաջ էշտանք։ Սկսել եմ արդեն այս զենքը սիրել էի, արդեն իշքան վախտե զենքի վրա եմ, 4 հոգով կկարագեն այս զենքը, հաշվարկի հրամանատար, մատակարարող, լիցքավորող եւ նշանառու։ Պատրաստ։ Յուրաքանչյուր ուսումնական փուլի ավարտ նաև յուրատեսակ ստուգատես է զորամասի հրամանատարական կազմի եւ հրահանգիչների համար։ Քննաշրջանի ընթացքում կուրսանտական կազմի ցուցաբերած արդյունքներն ուսումնական փուլի ընթացքում տարված աշխատանքի գնահատականն են նաև, բաց թողումները շտկելու, կրթական ծրագիրը վերանայելու եւ անհրաժեշտության դեպքում լրացնելու, կատարելագործելու հնարավորություն։ Ուսուցանել են կրակայինը, մարտավարություն, արդյունքները գերազանց են, անձնակազմը կմեկնի նախատեսված զորամասերը ու կանցնեն դիրքային հերթապահության։ Այս քննությունների արդյունքները հնարավորություն կտան հստակ գնահատել յուրաքանչյուր զինծառայողի անհատական պատրաստվածությունը, ինչպես նաև ստորաբաժանումների մարտունակությունը։ Դրանք դառնան հիմք հաջորդ ուսումնական փուլի պլանավորման եւ արկա թերությունների շտկման եւ մարտական պատրաստության մակարդակի շարունակական բարձրացման համար։ Դե իսկ առաջիկայում կամփոփվեն արդյունքները, վաստակած հանգիստը վայելելուց հետո զինվորները կվերադառնան ծառայության մշտական տեղակայման վայրեր, նախորոշված զորամասերում զբաղեցնելով համապատասխան մասնագիտական հաստիքներ։ Նաիրա Համբարձումյան, Հայկ Չիլինգարյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Գուրգեն ջան, բարի լույս։ Բարև Գասպարյան ջան, ո՞նց ես։ Ոչինչ, չեմ հարմարվում։ 2 ամսով գնում եմ գյուղ։ Մի քիչ ցրվում եմ, մինչև հասկանամ ինչ եմ անում։ Դիա, Գասպարյան ջան, այդ քեզնից չի։ Մի հատ լավ գործ գտի, փողը շատ գործնել նախկինից թեթև։ Տենց շատ լավ մի 2 առաջարկ արել են, բայց չեմ հարմարվում, 2 շաբաթից ավել չեմ դիմանում։ Քոնը բանակն է, եղբայր։
Աստված քեզ հետ։ Այսօրվա մեր դասը այնքանով է կարևոր, որ եթե տեսականը չյուրացնեք ինչպես որ հարկն է, մարտի դաշտում ունենալու եք լուրջ խնդիրներ։ Նիստի ընթացքում գործադիրի օրենսդրի իշխանությունների ներկայացուցիչների մասնակցությամբ Ուշադրություն, գրոհի առաջ։ Պարոն որոշել եմ թոշակի անցնել։ Գասպարյան, ես գիտեմ, մի օր հետ ես գալու։ Փոփոխություններ են կատարվել զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին ու պետական կենսաթոշակների մասին օրենքներում։ Զինված ուժեր վերադառնալու դեպքում կենսաթոշակի անցած սպաները կարող են շարունակել ծառայությունն ու պահպանել թոշակը։ Ազգային ժողովն ընդունել է օրենսդրական փաթեթը։ Օրենսդրական փաթեթի կարևորության մասին խոսել է Պաշտպանական գերատեսչության ղեկավարը։ Նախագիծը նպատակ ունի պահեստազորում գտնվող մեր որակյալ ռեսուրսը ներգրավել զինված ուժերի կարևոր ուղղություններում, պաշտպանության նախարարի հրամանով սահմանված զորամասերում։ Քոնը բանակն է, եղբայր։ Խնդրում եմ վերականգնել ինձ ծառայության։ Գումարտակ, Ավսար, զգաս, ողջույն ձեզ։ Այո, իմը բանակն է։ Եթերում զինուժներ, մենք ամփոփում էինք անցնող շաբաթը, բանակային նորություններին հետևեք նաև առցանց սոցիալական մեդիա հարթակում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին, կրկին առանձնացնելով եւ ամբողջացնելով զինված ուժերի առօրյային վերաբերող թեմաները։ Մնացեք խաղաղությամբ եւ մինչեւ նոր հանդիպում։